Այս բեկոնով արախիսը ինձ այնքան հետաքրքրեց, եկեք սա փորձենք։ 270 դրամ է, ունի այս տեսքը ու եկեք փորձենք։ Բեկոնի համով չիփսի համ ունի, շատ լավն էր։ Գնահատում եմ 10-ից 10, հաստատ արժի որ փորձեք։ Եկեք մի հատ փորձենք այս սոկը, ի դեպ հայկական է։ Արժեքն էլ 300 դրամ։ Շատ նուրբ, մյատայի ու լայմի համ է գալիս, հավանեցի։ Գնահատում եմ 10-ից 9։ Հաջորդը եկեք փորձենք սա ու վերջում մնա չիփսը։ Էս ի՞նչ է։ Կրակեց։ Էն 20 դրամանոց հիմա 50 է երևի, փոքր ժելեները որ կա դրա համը ունի։ 10-ից չգիտեմ, երևի 2, շատ վատն էր։ Ու վերջում փորձում ենք այս չիփսը, սա էլ 350 դրամ։ Մի փոքր որ բարակ լիներ, ավելի համով կլիներ, բայց էլի շատ լավն է, 10-ից 9։ Չէ, այդքան էլ լավը չի։ Ուտելուց հետո վերջում ինչ որ տարօրինակ համ է գալիս, 10-ից երևի գնահատենք 7, նույնիսկ 6։ Այսօրվա փորձարկումը այսքանն էր, իսկ դու բաժանորդագրվիր, որ չկորցնես։